Այսօրվա տվյալի համաձայն Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 212 նոր դեպք, 3771 թեստից վարակվածների ընդհանուր թիվը հասել է 222139-ի։ Առ այսօր արվել է 1,042,821 թեստ։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 13 քաղաքացի, մահացածների թիվը 4346 է։ Կորոնավիրուսով վարակված 4 քաղաքացի էլ մահացել է, այլ հիվանդության պատճառով նման դեպքերի թիվը 1064 է։ Մեկ օրում առողջացել է 323, ընդհանուր ապաքինվել է 209222, փաստացի բուժվում է 6507 քաղաքացի։ Այս տարի գնաճը կարող է կենտրոնական բանկի թիրախային շեմից 4%-ից բարձր լինել։ Նման կանխատեսում է արել կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը ազգային ժողովում տարեկան հաշվետվությունը ներկայացնելու ժամանակ։ Գալստյանի խոսքով գնաճի միտում էր նկատվել դեռ 2020-ի վերջին, պատճառն էլ միջազգային շուկաներում ապրանքների գների թանկացումն էր, ապա նաև հայկական դրամի արժեզրկումը։ Գալստյանը սակայն վստահեցնում է, գնաճը կառավարելի է։ Այն կրում է ժամանակավոր կարճաժամկետ բնույթ եւ տարեվերջից սկսած կնվազի եւ կմոտենա մեր նպատակային 4% ցուցանիշին։ Կանխատեսվածից արագ վերականգնվում է համախառն պահանջարկը։ Գալստյանի խոսքով առաջին 3 ամսում դրական միտում է նկատվել։ Աշխուժացել են արդյունաբերության, ծառայությունների ոլորտները, աճել են նաև դեպի Հայաստան մասնավոր փոխանցումները։ Տնտեսական աճի հերթական կանխատեսումը սպասվում է հունիսի 15-ին։ Ամենայն հավանականությամբ տնտեսական աճի կանխատեսումը կվերանայվի վերև, որովհետև առաջին երամսյակի թվերի ավելի դրական լինելը, օրինակ մենք ակնկալում ենք, որ տնտեսական ակտիվությունը լինելու է -6, տնտեսական ակտիվությունը եղավ -2։ Գալստյանը հիշեցրել է, որ պատերազմում զոհված, անհետ կորած ու վիրավորված անձանց բանկերն ընդառաջել են ընդհանուր առմամբ ներելով 2.5 միլիարդ դրամի վարկային պարտավորություն։ Կենտրոնական բանկի տվյալով հունվարից մարտի ընթացքում էլ ավելացել է նաև վարկավորման տեմպը։ Գալստյանի խոսքով շատ դեպքերում բանկերը անհատական մոտեցում ցուցաբերելով վերանայել են պայմանները, երկարացրել են վարկային պայմանագրի ժամկետը կամ որոշակիորեն նվազեցրել են տոկոսադրույքները։ Սակայն որոշակի խստացում ևս կա։ Որոշ հաճախորդների, որոնք բանկերի տեսանկյունից ռիսկային կհամարվեն, հնարավոր է, որ բանկերը վարկ չտրամադրեն կամ կիրառեն ավելի բարձր տոկոսով վարկավորման քաղաքականություն։ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միության նախագահը հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի առևտրային ներկայացուցչի հետ, քննարկել են հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների հետագա խորացման հնարավորություններն ու ուղղությունները։ Խնդիր է դրված խթանել Ռուսաստանից արտահանվող ապրանքների ծավալների մեծացումը, ներկրվող տեսականու ընդլայնումը, երկկողմ ներդրումները ներկայացրել է Աննա Դոնչենկոն։ Այս փուլում տնտեսական կապերի առաջնահերթությունների առումով հեռանկարային է էներգետիկայի, քիմիական արդյունաբերության, մետալուրգիայի, գյուղատնտեսության, դեղագործության, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտները։ Արսեն Ղազարյանն արձանագրել է, որ էապես մեծացել են փոխադարձ ապրանքաշրջանառության ծավալները։ Նրա խոսքով համագործակցության լայն դաշտ կա գյուղատնտեսության, հանքարդյունաբերության, տեղեկատվական տեխնոլոգիաների, զբոսաշրջության եւ այլ ոլորտներում։ Որակյալ կրթություն ապահովելու նպատակով Հայաստանի տարբեր մարզերում կառուցվում եւ հիմնանորոգվում են ուսումնական հաստատություններ։ Գեղարքունիքի մարզի Լեռնահովիտ, Ջիլ եւ Շատջրեք համայնքներն այս տարին նոր դպրոցներ կունենան։ Պետբյուջեից ֆինանսավորումը ստացել ու շինաշխատանքների մեկնարկը տվել են։ 2020-ին կնքված պայմանագրերով Լեռնահովիտի եւ Շատջրեքի դպրոցների շինարարության համար յուրաքանչյուրին հատկացվել է 570 միլիոն դրամ։ Ջիլ համայնքի դպրոցի պայմանագիրն այս տարի է կնքվել։ Այս տարի արդեն իսկ հայտարարվել է մրցույթ, որի արդյունքում կնքվել է նոր պայմանագիր 752 միլիոն դրամ արժեքով։ Ասիական զարգացման բանկի ծրագրով էլ կառուցվում է Գեղահովիտ համայնքի երկրորդ միջնակարգ դպրոցը։ Պայմանագրային արժեքը կազմում է 1 միլիարդ 352 միլիոն դրամ։ Պատասխանատուները վստահեցնում են, նորակառույց շինությունները նորարարական լուծումներ են ունենալու։ Շեշտադրումները դրված են էներգետիկ ինքնաբավության ու բարձր սեյսմակայունության վրա։ Մինչև հունիսի վերջ սննդի կարիքները հոգալու նպատակով Արցախից Հայաստան տեղահանված մարդկանց համար մեկնարկել է դրամական օգնության ծրագիր։ Իրականացնում են ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագիրը եւ աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարությունը։ Ամենամսյա դրամական փոխանցումները կստանան արդեն կառավարության հարթակում գրանցված եւ Հայաստանում գտնվող քաղաքացիները։ Aeroflot ընկերությունը դադարեցրել է դեպի Թուրքիա տոմսերի վաճառքը հունիս ամսվա համար, որպեսզի խուսափի չվերթների հնարավոր չեղարկման հետևանքով ուղևորներին պատճառվող անհարմարություններից։ RBK-ի փոխանցմամբ այդ մասին հայտնել է ընկերության ներկայացուցիչ Միխայել Դեմինը։ Ճանապարհորդությունները մշտապես պլանավորվում են ամիսներ առաջ։ Մենք դադարեցրել ենք վաճառքը եւ չեղարկել ենք հունիսի համար դեպի Թուրքիա բոլոր չվերթները, բացառությամբ շաբաթական 2 չվերթի, որոնք թույլատրել է կառավարության շտաբը, ասել է Դեմինը։ Երբ կայացվեն այլ որոշումներ,
օրենքներ ընկերությունը պատրաստ է վերանայել չվացուցակը եւ անհրաժեշտության դեպքում վերսկսել տոմսերի վաճառքը։ Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հուլիսի մատակարարումների ֆյուչերսների գինն իջել է 0.10%-ով եւ կազմել բարելի դիմաց $69.39 Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հունիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքները էժանացել են 0.17%-ով եւ կազմել բարելի դիմաց $66.17 Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջինն արժեցել է 521 դրամ 55 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 637 դրամ 23 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 8 լումա։